Քրիստոս Աստված մեր, Փայիա Փափանյա եւ Օրդնյա, Հայաստան Արցախ Հանրապետություն քս մեր, ազգս եկեղեցիս եւ բանակս Այո, եւ հրամանատարությունս մեր պաշտպանության բանակին, եւ ձեզ ամենեսյանս եւ ամենայն զինորությունս մեր, Փայիա Փափանյա եւ Օրդնյա Տեր Աստված մեր, հրկե ազատիա հերոյնի եւ աներևույթ շնամեց, եւ արժանավորեն գողությամբ փառավորեն սկեզ անթար Եսուր Փոքրիկ Այժմ միշտ եւ ավիտյանս ավիդենից ամեն Որդնեցից ես Ձեր համենայն ջան համենայն ժամորդություն նորայի վերանի Օրդնյալ Եղերուկի շնորհացում փոփուին Մնայքի խաղաղություն ի հավատ ի ողջություն եւ ի հաղթանակ Եթե Հիսուս Քրիստոս եցին ձեզ ընդ մեզ հանդամենեսյանսս ամեն